Ողջույն բոլորին։ Շատերս գիտակցում ենք, որ հզոր պետության հիմնասյունը դա հզոր կրթությունն է, իսկ տեխնոլոգիական կրթությունը այսօր արդի է առավել քան երբևէ։ Այդ իսկ պատճառով այսօր զրուցելու ենք Հայ-Ռուսական համալսարանի տեխնոլոգիական զարգացման տնօրեն, Tenix Engineering կազմակերպության տնօրեն Դավիթ Զարգարյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև Արմինե ջան։ Ինչպես գիտեք, այսօր զրուցելու ենք ընդհանուր կրթության, տեխնոլոգիաների եւ կրթական ոլորտի զարգացումների մասին, ինչ կարող ենք անել, կուտակված են բազում հարցեր, թերությունները կրթական ոլորտում, որ ուղղությամբ պետք է աշխատի երիտասարդությունը, դրա համար երևի սկսենք հենց ամենաարդի թեմաներից, բոլորովին վերջերս գիտենք, որ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության հետ համատեղ իրականացրեց Հայ-Ռուսականը EDU 2020 ծրագիրը։ Ծրագիրն արդեն մոտեցել է իր ավարտին, ինչ հաջողություններ գրանցեցիք, ինչ արդյունքներ ունենք եւ հետագա զարգացումների մասին։ Նախ դա Հայաստանի Հանրապետության պատմության մեջ ամենախոշորամասշտաբ կրթական ծրագիրն էր, որի պատվիրատուն Հայաստանի Հանրապետության կառավարությունն էր։ Հանձինս ԲՏՆ-ի, այսինքն բարձր տեխնոլոգիաների նախարարությունը եւ իրականում հաղթած կազմակերպությունները 11-ն են, եթե չեմ սխալվում, որոնց մեջ միակն ենք որպես կրթական հաստատություն, այսինքն որպես կրթական ինստիտուցիոնալ կառույց, այսինքն որպես բուհ։ Եվ ամենախոշորը հենց մերն էր 2000 ուսանող, C++ ծրագրավորման լեզվի կրթական process-ներ 2 ամիս եւ արդեն մոտ մի շաբաթ առաջ մենք ավարտեցինք երկրորդ խմբի, երկրորդ փուլի ուսանողների դասընթացները, հիմա արդեն հունվարից հետո կա եւս մի փուլ, մի խումբ, մի երկու խումբ, ավարտելուց հետո կփակվի, դիմել է մոտավորապես 5000 դիմորդ, ամբողջ Հայաստանի տարածքով մեկ, եւ մեր թիմը հնարավորություն ունեցավ այդ պրոյեկտը ինձ թվում է բարձր էֆեկտիվության ասել, իսկ այդ որպեսզի դեպուտատի խոսքեր չլինի բարձր ցածր, այդ ամեն ինչը չափելի է, մոտավորապես 99% դրական արդյունք ունենք։ Այսինքն հարցումներ ենք արել, անանուն հարցումներ եւ 90% դրական պատասխան ունենք հենց մասնակիցների կողմից։ Իսկ ինչպիսի արձագանք նախագիծը ստացավ հենց նախարարության կողմից եւ արդյոք կա հետագա ծրագիր նմանատիպ նախագծերը շարունակական դարձնելու համար։ Իրականում հարցը հետաքրքիր է, որովհետեւ պետությունը ինքը դանդաղ մարմին է։ Հիմա պետական համակարգը աշխատեց մի հատ դանդաղ մարմնի հետ, չէ, կրթական հաստատության հետ, բուհի հետ, բայց ինձ թվում է իրենք չէին սպասում, որ բուհը այդքան արագ կարա լինի ու այդքան պրոֆեսիոնալ ձևով կարա հարցին մոտիկանա, իսկ ինչ վերաբերում է հետագա պլանների հետ կապված, կարծում եմ, որ մենք արդեն ունենք լուրջ հարց, արդեն հաղթաթուղթ, հա, որով որ այս մեր փորձն է, այսինքն այն որ մենք արագ կարող ենք մոբիլիզացվել, ռեսուրսներ դնենք դրա տակ եւ հուսով ենք, իհարկե կան պլաններ խոսվել է նախարարի, փոխնախարարի հետ, հետագայում այլ պրոյեկտներ անենք եւ ես վստահ եմ, որ եթե մենք չէ, գոնե մեզանից ավելի լավ, այսինքն պլանկեն ինչ որ չափով բարձրացրեցինք, թե պատասխանատվության, թե գործել ոճի հետ կապված եւ մյուս տարվա նույն այդ պրոյեկտների հետ կապված ունենք շատ մեծ հավանականություն, որ էլի մեր բուհը կարող է ակտիվ մասնակցել եւ ինչու՞ չէ նաեւ եւս մի անգամ վերցնի իր վրա այդ պարտականությունը։ Հա, կուզեմ մեկ էլ հավելեմ, որ այդ իրականում այդ կրթական process-ը դա մեր ժողովրդի վճարած հարկերի շնորհիվ է, այսինքն դա ինչ որ միտեղից գրանտ, պոկած գրանտ չի, բան չի, դա իմ եւ ձեր հարկերից ձևավորված պրոյեկտեր եւ բնականաբար մեր խումբն էլ դրան տենց է վերաբերվում, ոնց որ մենք մեր փողը ծախսում ենք մեր ժողովրդի վրա, այսինքն ջանասիրաբար սրտացավ, ու ինձ թվում է էֆեկտիվությունը լավ էր։ Դավիթ ջան, շուտով մուտք կգործենք նոր տարի, չնայած այս ծանր վիճակին, գիտենք, որ 2020-ը Հայ-Ռուսական համալսարանում ու առհասարակ ՀՌՀ գիտական ոլորտում առաջ խաղացման տարի է եղել, իրականացվել են բազում ծրագրեր, ինչ է նախատեսվում 2021-ին, ինչ ծրագրեր ունեք, որ պատրաստվում եք իրագործել։ Իրականում ես բուհում որպես այդպիսին գիտությամբ այդ ուղղվածությամբ չեմ զբաղվում, այսինքն առաջ զբաղվում եմ գիտության մոնետիզացիայով, այսինքն գիտությունից փող ստանալու այդ հնարավորությունները օգտագործելով։ Իրականում թե ինչի ենք հասել այս տարի, աշխատել ենք մի շարք մեծ կազմակերպությունների հետ, այսինքն իրական բիզնեսի ներկայացուցիչների հետ, այդտեղ Mentor Graphics, Philip Morris ու ընդհանուր արդյունքը այն էր, որ մենք որպես համալսարան այս տարի այդ գիտեք QS rating-ով, հա, պարզվեց, որ Հայաստանում ամենալավն ենք։
որի մեջ մտած է նաև գիտական կոմպոնենտը։ Իհարկե դա լիք այլ ուրիշ ուղղվածությունների համագումարն է, բայց գիտական կոմպոնենտը իր ուրույն տեղ ունի իր մեջ։ Եկող տարվա հետ կապված շատ մեծ պլաններ կա, այսինքն մենք հիմա եկող տարի պլանավորում ենք բացել առաջինը Հայաստանում որպես այդպիսին գիտական տեխնոլոգիական ինկուբատոր, որի որ նպատակը ոչ թե որ մեր գիտական ներուժը, որը որ այսօր անուշադրության մեջ է, Հայաստանի ընդհանուր տեսակետից եմ ասում, փորձեն միավորեն գումար տրամադրենք, որպեսզի իրենց մշակած լուծումները դառնա պրոդուկտ եւ ունենան իրենց կազմակերպությունները ու վաճառեն դա բիզնեսին։ Այսինքն դա հիմնական մեսիջն է ու նաեւ հնարավորությունից օգտվելով ուզում եմ նաեւ կոչ անել բոլորին, ով որ ունեն կապեր, որտեղ որ իրոք հետաքրքրություն կլինի բիզնես աշխարհից, որ օգտագործվի հայկական գիտական ռեսուրսը, սա գրանտ չի։ Այսինքն սրա նպատակը բիզնեսը աշխատի գիտության հետ։ Մենք էլ պատրաստ ենք որպես մեր համալսարան կազմակերպչական, ֆինանսական որոշ բեռը վերցնել մեր վրա։ Թող միանան կապնվեն մեզ հետ, մենք միասին մյուս տարվա համար ունենք շատ մեծ պրոյեկտներ, որ պիտի իրականացնենք։ Ամենակարևորը որ գիտության եւ բիզնեսի կապը, առաջի քայլը, այդպես ասված տրանսֆեր օֆիսի, որը որ գիտության եւ բիզնես կապի իրար, ուզում ենք իրականացնել հենց մեր բուհում։ Իսկ օրինակ ըստ ձեզ, ինչ է անհրաժեշտ կրթական ոլորտը բարելավելու, բարեփոխումներ մտցնելու ու այն ավելի գրավիչ դարձնելու համար։ Շատ լավ հարց էր Արմինե ջան, իրականում այդտեղ երկու կոմպոնենտ կա, էլի կրթության, գիտության հատվածները, երկուսի վիճակը ինձ մոտ այրեղ ծանր վիճակում են։ Այստեղ պետք է մի քիչ էմոցիոնալ չլինենք, հա։ Ինքը շատ բան թեմա է ու իրականում դա անելու համար պետքա շատ ուժեղ ռեֆորմներ, չեմ կամ ուրիշ բառ օգտագործեմ, փակեք ծերից որ հացելու համար, հա։ Ու ամենամեծ ինդիկատորն է նա, որ ասենք օրինակ այսօր ոստիկանը, չէ, ավելի շատ է վարձատրվում, քան ուսուցիչը, կամ ասենք այդ երեսփոխանը ավելի շատ է վարձատրվում, քան ուսուցիչը։ Այսինքն նախ առաջին այդ կրթական համակարգը ոտի կանգնացնել, այդ նշանակում ունենալ հստակ չափորոշիչներ կրթական, հստակ, որը որ պետության ռազմավարության հետ կաշխատի, պետությունը ցանկացած պետական կառույց, դու ցանկացած չէ, գլխավոր կառույցը պետք է իր ժողովրդի մեսիջ տա, ամենաուժեղ հանրության վրա ազդելու գործոններով, այսինքն հեռուստատեսությամբ, ոչ թե հիմար սերիալները ցույց տա, բան դեգրադացնելով ժողովրդին, այլ իր մեսիջը հստակ տա, որ մենք 2050 թվականը գնում ենք SSS ոլորտներով, դրա համար անհրաժեշտ է զարգացնել SSS ոլորտները, դրա համար կրթության մեջ այս ուղղվածությունը դա դոմինանտելու է։ Նույնն էլ ասում եմ ձեզ գիտնականներ, որ եթե ուզում եք ֆինանսավորում ստանաք այս ոլորտներում, ինքը բարձրանալու է, փող է լինելու, այս սրանով զբաղվեք, հիմնարար կիրառական ոլորտներում, որ մենք զանգ։ Նույնը կրթության մեջ է, այսինքն կրթության մեջ պիտի հստակ մեսեջը լինի։ Բոլորը խոսում են AI, բան, բայց տակը մաթեմա։ Բոլորը խոսում են չգիտեմ, ինժեներություն, բայց տակը ֆիզիկա է։ Այսինքն դերումը ցույց տու, որ եթե ուզում ես զարգացնես, այդտեղ փող դի։ Եվ իրականում կրթական ոլորտի զարգացման համար պետք է տեխնոլոգիական ներդրումներ։ Այսօր շատ դժվար է նույն այդ ուսանողին կամ երիտասարդին մոտիվացնել, երբ որ ինքը սովորական է ձեռքի սմարթֆոնով ավելի շատ բան է տենում սովորում, քան ասենք նույն դասատուն իրան տալիս, այսինքն դասատուի դերը պետք է բարձրացվի ու կապի, այսինքն դասատուն պետք է պատմի տեխնոլոգիական լուծումներով, առարկայի ընդհանուր կոնտենտը տենց տա։ Ու մի հատ էլ խնդրեմա բերում նրան, որ վիճակը sense ծայրեղ ծանր է, այսինքն ինքնիրավչության խնդիր է գալ։ Մարդ կանք, ով որ ասենք անգլերեն երկու բառ կարող են անեն, գրանտ են փոկում ստեղից ընդեղից, ասենք իրաց թվում է, որ իրենք կրթական պրոյեկտ կարան մշակեն։ Պետության, ասենք չգիտեմ, ասենք դոնեյշններ հավաքեն, բան, Հայաստանում զարգացնեն, չեմ տեխնոլոգիական եսի մինչը կրթությունը։ Ու վերցնեն օրինակի համար, չգիտեմ, երկու դրոմ բերեն, պուճուր լեգոից ռոբոտ տնեն, երեխեքին խաղացնեն ու իրաց թվում է իրենք ուժում են օգտեն կրթությանը։ Կրթության նախարարությունը պետք է այնքան ուժեղ լինի, որ որ ասում սաղին դնի իր տեղը ու ինքը վերցնի այդ ռազմավարական զարգացումը։ Պետք է ֆիզիկայի ուղղվածությամբ, օրինակ իմ կարծիքով դա առաջինը դասատուներին, չէ, կրթեցինք, ուժեղացրեցինք, երկրորդը դա տեխնոլոգիաներն է, այսինքն կառավարեցինք լսաները ճիշտ տեխնոլոգիաներով, պետք չի թանկ համակարգիչներ, բան 21-րդ դառնալ լիք ուրիշ լավ լուծումներ կա։ Եվ երկրորդը, այսինքն մենք համակարգ եւ երրորդը այդ ուսանողը, որ նու ավարտողը, որ ավարտը կոպիտ ասես քո արտադրանքը, իրա պետք է հասկանա թե ինքը որտեղ է կիրառելու իր գիտելիքը։ Այսինքն որ ինքը գնաց տուն, չէ,
Այսինքն ավարտել է դպրոցը, գնացել է տուն, հիմա պետք է բուհ ընդունի։ Այսինքն թեորեմից դեպի պրակտիկ։ Ամենակարևորն է։ Ու հիմա ընդհանրապես որ հիմա նայում ենք, ես մի քիչ բան թեմը, երկար խոսանք, իրականում որ նայում ենք, մենք մի քիչ ուրիշ մակարդակի վրա ենք։ Այսինքն մենք հիմա ունենք մեր քաղաքական ռեալ խնդիրները, չէ՞։ Բայց կա գլոբալ խնդիրներ։ Հիմա արդեն են որ ասում է բանա, կոչվում է borderless world, այսինքն առանց սահմանների աշխարհ։ Հիմա եթե դու ուզում ես քո երեխուն տես դաստիարակես, դու ուրիշ դաստիարակություն ես տալու, այդ թվում է կրթության ձևն է ուրիշ։ Եթե դու ուզում ես քո երկրում պահես այդ երեխուն, որտեվ քո երկիրը ունի ստրատեգիական զարգացվածություն, իրան ուրիշ ձև ես կրթում, որտեվ իրան պետքա որ օրինակ լինի այս երկրում։ Իրականում նույն, ասենք ռազմական ոլորտում մենք ականատես եղանք այս վերջի գործողությունների ժամանակ, որ հին ձևերով աշխատող ռազմական մասնագետները, չէ, ուզում են շատ արագ տեխնիկական լուծում գիտնականից, այսինքն իրանք ուզում են որ ասենք 2 օրում այդ գիտնականը մատնած լուծում տա, որ ինքը երկար տարիներ անտեսվել է, այսինքն ինքը լուծում չի տվել մարդուն ոչ մեկ բանի տեղ չի դրել, եկել եկավ պատերազմը, հասկացան որ չէ, թշնամու հետ պետք է տեխնոլոգիական լեզվով խոսան ու նայում են, փորձում են արագ լուծում տան, բայց չեն հասկանում, որ դրա համար երկարատև ներդրումներ էր պետք։ Այսինքն պետական ռազմավարությունը այդտեղից է գալիս։ Իսկ եթե դու ուզում ես որ 5 տարի, 10 տարի հետո հաղթես, հիմա հստակ պետական ռազմավարություն պիտի տնես։ Հիմա պետք է հասկանաս տեխնոլոգիաները ուր են գնում, պետք է հասկանաս քո երկիրը որտեղ կարա ուժեղ լինի, այդ փողը որտեղ դնեմ ու ինչ ակնկալեմ ստանամ։ Այսինքն նույն գիտնականին պետք է ասես ախպեր ես քեզ գրան չեմ տալու, մոռացի։ Այսինքն դու պետք է չսպասես քեզ միած ստեյց գրանտ փոկես, միած ստեյց գրանտ։ Դու ասում ես այս ուղղվածությամբ եմ գնալու, այստեղ որ գործանես քեզ փող կտամ, չէ։ Հիմա ներողություն եմ խնդրում, ինձանից բան մի ակնկալի, որտեղ ես սահմանափակ ռեսուրսներով երկիր եմ։ Իսկ ըստ ձեզ հետ պատերազմյան շրջանում Հայաստանը այսպիսի ճգնաժամից հանելու ու մասնավորապես բնականաբար խոսքս վերաբերում է կրթական եւ գիտական ոլորտի ձեր տեսականը։ Այդ սա կապված է էլի։ Հիմա տեսեք ինչ է կատարվում, պատերազմը վերջացավ, սկսեցին բարձվել խնդիրները, չէ, տեխնոլոգիական բան խնդիրներ, մարդկային բան, քանի որ ես տեխնոլոգիաների գծով, այսինքն այն մի ոլորտը թողենք մի կողմ, տեխնոլոգիաների գծով հիմա լիքը մարդիկ ամբողջահաճոյ, այսինքն ուզում են հենց անեն, որ հասարակությունը իրենց վրա կենտրոնանա, բաներ են ասում, չէ, մեկն ասում է ես ԱԹՍ եմ սարքում, մեկն ասում է ես գիշերային սարքավորումներ եմ անում, բան։ Այսինքն դրանք հաճելի է ժողովրդին լսել, լիքը մարդիկ Facebook-ով գցում են share են անում, բան են անում, մեկը վերցրել է երկու հատ դրոն ա բերել, երեխեքի լաբ է սարքում, բան, այսինքն սարին թվում է թե իրենք լավ բան են անում։ Բայց դրան այդպես չպիտի լինի, էլի նորից անընդհատ կրկնվելու են։ Պիտի լինի ռազմավարություն։ Պիտի դրանց ասեն զբաղվեք ձեր գործով, այսինքն ձեր մասնագիտական գործով, չէ՞, թողեք այդ պետության աշխատողների վրա, այսինքն դա թողեք այդ, որ մենք մշակենք, մենք ասենք ինչ պիտի արվի։ Որտեվ մեզ իրենցից լավ, այսինքն այն մարդիկ որ եղել է պետության գլխին, որ չեմ ասում հենց գլխին, պետության այդ կառավարման օղակների մեջ տեսել է բացերը բան, այդ թվում նաև այդ տեխնիկական մարդիկ, որոնք որ անալիզ են արել, այսինքն երկրորդ պատոկ ինֆորմացիայից անալիզ են արել, բան, այդ մարդիկ հավաքվեն իրար վրա ու հասկանան թե ինչ լուծումներ պետք է տան։ Ոչ թե լսեն այդ ավශ්ետ մարքեթինգ շոու անողներին, այլ հասկանան ախպեր մենք ինչ ռեսուրս ունենք ու ինչ կանանք անենք։ Այսինքն իմ կարծիքով մեր երկրի ապագան դա բնագիտական առարկաներն են։ Իմ կարծիքով հիմա մեր երկիրը պետք է նյութագիտության վրա, սարքաշինության վրա, ծրագրավորումը դա ինքը ինքնստիկյան գնում է, սարքաշինության, այսինքն նյութագիտության, բիոլոգիայի, biology։ Այսինքն այդ ուղղվածության վրա լիքը փող դնի։ Դաժե հիմա որ հիմա փորվում է, չէ՞, ոնց խրամատները։ Հիմա պիտի խրամատները այնպես փորեն, որ 5 տարի հետո ինքը ակտուալ լինի օգտագործելը։ Այսինքն էդի եթե մեկը էդի չի գիտակցում, մենք 5-10 տարի հետո նույն խնդրի մեջ ենք գտնելու։ Նույն կրթության հետ կապված, ունեք իմ կարծիքով դպրոցներում պետք է սովորեն թուրքերեն, ադրբեջաներեն։ Իմ կարծիքով, որտեղ պետք է իմանաս քո թշնամու լեզուն։ Պետք է ընդհանուր նաև ընդհանուր կրթական կոնտենտը որ բարձրանա, այսօր այս վիճակում չենք լինի։ Ամեն ինչը դրան է գնում։ Ով ինչ ուզում է ասի, դա հետևանք է։ Այս ամեն ինչը։ Պատճառը թերի կրթություն, անուշադրություն դեպի դասատուներին, մանկապարտեզներին, ես Ալավերդու կողմից եմ, այսինքն Օձունի կողմից, ասենք այնտեղ երեխան դուրս էր եկել մանկապարտեզից, զանգել էր գետը։ Այսինքն ինչա բան չեն ունեցել։ Ցանկապատված չի եղել։ Ինչ մասնախոսք լինում, էլի։ Այսինքն եթե դու այդ տարական մակարդակի հարցերը չես լուծում, դու ոչ մի բան չես կա։ Դու 5 տարի հետո էլ ես պարտվելու, 10 տարի հետո էլ, եթե դու հիմա այդպես ստրատեգիական մտածելակերպ չունես։
Շնորհակալություն Դավիթ ջան, այ տեսեք խոսեցինք ընդհանուր խնդիրների մասին, խոսեցինք ապագա ծրագրերի մասին, ինչ ենք պատրաստվում անենք, ինչ է պատրաստվում անել ավագ սերնդի ներկայացուցիչը, բայց այսպիսի մի հարց ես ինքս որպես ուսանող եւ ուսանողական խորհրդի ներկայացուցիչ ինչ խորհուրդ կտաք մեզ, այսինքն երիտասարդությանը, որ ուղղությամբ պետք է աշխատենք մենք չկոտրվելու համար ու ինչու ոչ նաև տարիներ հետո մեր երազանքների երկիրը ունենալու համար։ Նախ իրականում այս պատերազմի ժամանակ, չէ, այս պատերազմը ինքը ինչ է, մարդ որ ընկնում է ոտը ջարդում է, սա խնդիրները ամեն ինչ սկսում է գնահատել, այսինքն ամեն ինչ խնդիրները սկսում է երևալ։ Նույնն էլ պատերազմներ, որ ասում են մենք չենք պարտվել, բան սա, բարոյականներ, բայց մենք պարտվել ենք։ Մենք դիտենց ընդունենք, որ այո, մենք կրվել ենք ու պետք է նայել այդ սխալներից օգտվել, այսինքն նայել տենը ինչ է կատարվում մեր երիտասարդության հետ։ Այդ ընթացքում երիտասարդների մի ստվար զանգված կար, որ կրվել չգիտեն, գնացին, մի մասը հետ եկա, մի մասը մնաց նույն մեր բուհիտ, չէ, հերոս տղեկ կային գնացին եկա, մի մասը կար գնացին ընկան գերի, մի մասը ասենք նստած սառետ պոլերի վրա ցանցեր գործում, շիշեր հավաքում, ստեղից ընկեղից բան բրոնիկ էին սարքում, չէ։ Ու մի մասն էլ կար, որ ասենք այս բուտկեքի դեմը նստած կոֆե մոֆե են խմում, ավտոների մեջ երաժշտությունը բարձր։ Առաջինը խնդիրն ինչա, որ երիտասարդության, այն նրանք երիտասարդություն չեն, նրանք հասարակության այդ գաղջ մասն են։ Այդ մասային էլ է մեզ պետք, որ մենք դրանց էլ տեսնենք, որ հետո գնահատես մեզ, որտեղ այդ գնահատելը միշտ հարաբերության մեջ է, չէ։ Իրականում, որ ասում են չկոտրվենք, ես մը չպետք է կոտրվես, որտեղ որ կոտրվես, իստիմա վсё արդեն այդ վախտը որ թողես գնաս, էլի, որտեղ էլ ինչով պիտի զբաղվես, պետք է սովորես։ Այսինքն, եթե դու քո մասնագիտությունը փորձես գոնե հասկանաս կիրառական տեսակետից, ինչ կարաս բերես քո երկրի համար, եթե դու չես կարող գոնե անես, գտնես մի հատ կազմակերպություն կամ մարդկանց խումբ, ով քո պես է մտածում ու փորձեք միասին խմբային անել։ Սկզբից հաստատ լիքը խնդիրներ ա լինելու, այս պետության այս ջարդած վիճակով քեզ չեն լսելու, չեն գնահատելու, լիքը բիձեքը լդերեն կարծացած բաներով կաթորները գրկած չեն ուզելու քեզ հասկանան, քեզ չեն թողելու տեղ տան, բայց դու որպես երիտասարդ դի ջարդելով առաջ գնաս։ Ու էլի որ գնանք այդ դեպքերի հետ կապված ու երիտասարդության հետ կապված, ես ուզում եմ նախ առաջինները շնորհակալություն հայտնեմ, գիտեմ քո գլխավորությամբ, բան մեր երեխեքին ինչքան վիզ դրեցին, էլի իրականում լիքը վիզ դրեցին ու չգիտեմ ձեզ շնորհակալություն բուհի անունից ինչ որ մեկը հայտնել է թե չէ, բայց ես բուհի անունից ես ասում եմ ձեզ շնորհակալություն, այդ բառը շատ լավ բառ է ու երիտասարդության էլ հորդորում եմ սովորեն իմ կարծիքով հիմա մարդիկ ասում են դա ճիշտ է բանը ծրագրավորում սովորելն է, չէ։ Այնտեղ բայց ծրագրավորումը չես սովորում։ Ծրագրավորումը դա հմտություն է, որը կարաս գնաս 3-4 ամիս կուրսերի, բան իմանաս, սկսես օգտագործել, բայց դու կարաս մաթեմատիկա սովորես։ Կարաս դաշնամուր սովորես, բան չէ, որտեղ ասենք կարաս պրոյեկտ մենեջմենտ, բան ընկերասիրություն, այսինքն գործից չուշանալ, բան տենց լիքը լավ բաներ կա, որ կարելի է սովորել, էլի։ Դրա համար ես հորդորում եմ մեր երիտասարդությանը, մեր բուհի երիտասարդությանը, եթե այն ժամանակ ակտիվ են, հիմա 10 անգամ ավելի ակտիվ են, պահանջատերել են, ու ամենակարևորը դնեն հստակ նպատակներ, ոչ թե շուտ տենց մեր երկիրը լինելու աչքնեմ ապագան, բան մեր երկիրը փոքր երկիր է, մեր երկիրը երկերի մեջ են ասում, չէ, թող աշխարհը իմանա։ Աշխարհը ոչ մի բան չի իմանա, դու փոքր երկիր ես։ Քո երկրով դու պիտի հասկանաս, որ ասենք կոնկրետ ասենք, եթե դու ընտրել ես այս ուղղվածությունը, դուք երիտասարդներով նույն մտածելակերպով հավաքվեք, փորձեք այդ ուղղվածությունը իրական գոլերը հայերեն չեն իմանում, իրական sense բաներով, նպատակներով, կոնկրետ քայլ առ քայլ առաջ գնաք։ Օրինակ Ջեք Ման, ինքը ախտ ընտանիքից տղա էր, այդ Alibaba-ի տերը, AliExpress, Alipay բան, հիմա միլիարդատեր է Չինաստանում։ Ինքը ինչ էր ասում, ասում է երիտասարդի համար ամենաառաջինը լինել լավ ուսանող, հետո գտնել փոքր կազմակերպություն ու գտնել լավ մարդու, այսինքն բոսի, ում հետ կարա աշխատի, այսինքն խորհուրդ եմ տալու մեր երիտասարդներին, գտնեն այդ 3, եթե դու ուսանող ես, լավ սովորես, եթե արդեն սովորում ես բան աշխատանքի հետ կապված, մտնես փոքր կազմակերպություն, գտնես քո թիմը, որտեղ այդտեղ արդեն դու թիմի մի մաս ես, հասկանում ես լիքը գիտելիքներ, հմտություններ ես ձեռք բերում, ոչ թե գնան մեծ բաներ կազմակերպությունը կա, բյուջեն լավ է բան, բայց այնտեղ մեծի փոքր մաս ես։ Սա դու փոքրի մեջ մեծ մաս ես, էլի։ Այսինքն գտնես քո տեղը ու 10 անգամ ավելի շատ վիզ դնես։
Շնորհակալություն Դավիթ ջան, իհարկե նմանատիպ թեմաներից կարելի է անվերջ խոսալ, հուսով ենք, որ նմանատիպ զրույցները կլինեն շարունակական, իսկ մեր հաղորդագրությունը մեսիջը այսպես ասված կհասնի բոլոր օղակներին եւ հատկապես ուսանողներին ու երիտասարդներին։ Ձեզանից եմ շնորհակալ։ Իմ կարծիքով պետք չի խոսալ, որ ասում եմ սրա մասին արժի շատ խոսալ, բան պետք չի խոսալ, պետք է աշխատել, պետք է գործանել, հիմա գործանելու ժամանակն է։ Վերջ։ Մերսի։ Շնորհակալություն։ Սկիզբը արդեն դրված է, սպասեք նոր նյութերի։ Լավ մնացեք։